Քանի երեխա ունեցաքում? Մանկապարտեզ ընդհանուր 212 երեխա։ Այս տարին, այս տարին ավարտեց այսքան հաճախել։ Իսկ հնարավորությունը ինչքան է։ Ինչ է 240 կարող են տեղավորել։ Բավարարում ենք ամբողջությամբ, հերթում չեն սպասում երեխաները։ Շոկ չի բալ եք։ Շոկ է, դրա համար հիմա օգոստոսին շատ քիչ են հաճախում։ Պետք է բաներ մի, հա, երևի օթափողությունը։ Երևի, բայց զոհացման ինչ որ տարբեր է։ Դրվել է որոշակի առումով։ Նախագծում չի եղել, շինարարի կողմից ընդդրվել է։ Հա, ինչ հնարավոր է, շինարարը բարձր մակարդակով վերջին 5-6 ամիսների ընթացքում կողոճում։ Վարչական սենյակներն են, գործավար և հաշվապահի, աշխատասենյակ, ծնորենի աշխատասենյակը, մերթով կաբինետը, ուսուշչանոցը, որտեղ կել գրապահարների ֆոնդն է, և օժանդակ շենք, որտեղ դաստիարակներն են աշխատում, ավար խմբերն են, նույնպես ահավորված խմբասենյակները, ողջ խմբասենյակները, բայց հիմա խոսքը բա, գրեթե միջանցալ լուծում կա, մի քանի բան կանդիցիան է դրել։ Մինչև 35-37 աստիճան այստեղ շենքի ներսում շոգերի են։ Քանի սենյակ ունենք այնտեղ սենյակներ։ Խմբասենյակները 11 են, որոնք աշխատում են։ 61 հետո երեխաների վերելը։ Կամ իսկ միջանցքներով հովացի, եթե հերմետիկ փափի, ինքը սիստեմատիկորեն ինչ որ տակ իստումա որ հիմա արտաքին մասի է մասնակիցները նայեն հասկանան որ նա չէ կամ էլ ֆունդամենտալ ուղղակի բանն է մենք ասենք որ հովացման համակարգ նախագծը որ էլի ոն չունի իստումա որ ձեր համակարգը կարող պետք է արդիական դարձնել 19-ի նախագիծը 20-ը բացի մենք օրինակ սպորտալիզներ ունենք նաև դից բացօթյա տարած ուղղակի ռեկորդման հետ արդեն որ եթե հնարավոր կնի պարոն Փաշինյանի ծրագիր են անում բակային հատվածի անում, որովհետև բակը բակը որովհետև այն անդեղ արդեն ինչ որ խոմորից ավելի առաջի հատ ասում են տարածքը որից դիտրեն աշնել ասում դինամիզացիա չէ դիպրոիզալացիա արվել է ուղղակի շենքի տակը ճահճային հատվածը ինքը ամբողջությամբ պետք է ջրահեռացման համակարգ սարքի նույն ձևի նույն վիճակն ա մտնում բայց մանկապարտեզի շենքը նոր չի սարքվում Չէ, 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 սովետական միության ժամանակ էր, որ խնդիրը ճիշտ է։ Իսկ կարող ենք այդ նոր մանկապարտեզի շենք սարքենք, բրցնենք։ Ես կարծում եմ ուշ չէ շենք դի այդ հարցը։ Եկեք է կանեն։ Բայց սա գործի հիշել է, որ դեպի։ Այո, այո, նույն մեր տարածքում ենք, տարածքը դրամատրեն։ Այդ նորմալ տարածքը մենք տիպային շենք ունենք։ չենք էլ ջերուցել արդեն հենց նորմալ է դա ջերմաստիճանը, ջերուցման անհրաժեշտություն չի էլ եղել, բայց արդեն հոկտեմբերի 15-20-ից մեր մոտ սկսում է ջերուցման հոկտեմբերի
հոկտեմբերի 15-20-ից արդեն նայած տարվա երթացում է քիչ շուտ է գնացել։ Գյուղական շրջաններում արդեն անցած ձմեռը, նախացած ձմեռը ավելացել է այստեղ։ Ու հենա բանդիցաներ դրել են, հա։ Այստեղ սպորտամիջում եւ երկու տեղ կան համ։ Չէ, եկեք մենք պրոֆեսիոնալ ընկերությունը հրավիրեք, տեսեք օթի, օթի հարցը։ Ապացում սառացում, պարակ լուծման տարբերակ ունեք, թե չէ, օգեք մանկական քսա, թե չէ, ինչ կան դնեն, գալեն ասում են, քես չկա, այն չկա, ինչ չկա։ Երկար չի բայց տակն է որ ճայ, ճայ, հիմա մասնագետները ասում են բավական հեռու մանկապարտեզի դիխոր դրենաժներ լի, որստե այս տարածքի սկոնավությունը դուրս գա։ Գերեթի տարածքներ է ստացել երեխաների համար զարգացնել ուսանողների համար կոմանդացն է։ Կոմանդը բացած մենակ մի փոքր երևի սալիկներով բան ընթացքում։ Այստեղ երեխաներն իրենց լրացուցիչ պարապմունքներ են անում, հացաթուղություն, թխվածքներ, էկոլոգիա եւ այստեղ պետության կողմից տրվող դրամաշնորհի միջոցներով մենք կահավորում ենք այս սենյակը երեխաների ներառական երեխաների մասնագետներն այստեղ աշխատում։ Այս ես գույքը կանոնիկներ ընդհանուր մի սանի գումարելով ծրտելված եւ մնացած գույքներ կոշտիկը հիմա պարտադիր ատեստավորման 6 մասնակից են ներկայացած, ովքեր նաև կներկայանան տարակարգի համար այս տարի։ Կամ դիմել են։ Այո, այո։ Պարոն Փաշյան, մեր աշխատանքը շատ ցանկ է։ Կարանք սենց անենք, կարանք սենց անենք ատեստավորվածների համար երկու խնդիրներից։ Ովքեր կատեստավորվեն, երկու խնդիրներ կլուծեն։ Այսինքն կստանա ես սոց փաթեթ ընկերներ եւ արձակուրդային, հա՞։ Բայց եթե ատեստավորեն լինեն, այսօր մեր աշխատանքը։ Պարոն Փաշյան, կարելի է մի հարց ներենք տան։ Ինչ այն համանախագահ հիմա աշխատանքային օրենսգիրքը փոխվելու լավ չունենք։ Ով կամավոր ատեստավորում կանցնի, կհաղթահարի եւ սոցիալական փաթեթից կօգտվի եւ արձակուրդի ավելի երկար։ Իջևանի այս մարտերը դասադրությունը ընկալելա ինչ կա եւ ինչի մասին խոսում ենք, շփվում ենք հա դեր։ Հիմա մենք էստեղ ենք դրվում կարոզների հետ։ Էլի կոնտրոլը բացվում է։ Ենթադրենք ես մեղրեցի երիտասարդ եմ եւ դուք պետքա բացատրեք ես ինչա, ոնց կբացատրեք։ Ինչով ասա ինձ համար կարևոր եւ ինչով նայք կան առաջնահերթություններ, որոնք մենք ուսումնասիրվել ենք, ասենք մեկ տարվա ընթացքում։ Այսինքն տեղեկացել ենք մեղեցուկոներից պատան դատապին հետաքրքրությունները, բնականաբար համադրել ենք ծրագրային առաջարկի հետ, որը ներկայացրել ենք որպես կոմանդակային մի տարվա գործունեության ծրագիր, և ունենք արդեն բավականին լավ պատկեր այնպիսի ծրագիրներ դնելու, որը և մեր ծրագրային պահանջին համապատասխանելու և համապատասխանելու նաև պատանու երիտասարդի, այսպես ասած, և կարիքին, որ է ծրագրված այդ չզրագրված։ Հիմա մեղրեցի միջի վիճակագրական երիտասարդները չի գալի դեպին ճարտիկ, ես էլ ընդհանուր կոնցեպտուալ հասկանում եմ, ես մարդեն պոտենցիալ շահառու եմ մեղրեցի երիտասարդը։ Մենք գիտենք, որ մեղրեցի պահանին ուզում է սովորել հարվածային գործիք նվագել, կամ կիթառ նվագել։ Ունենք սա հարվածային կիթառը, ունենք որոշակի և արդեն ունենք նաև մասնագետներ, ընդհանուր ցածից փորձագետներ, մասնագետներ, անհատներ կամ դիրաժարտախոսներ, որոնք պատրաստ են այստեղ կամ պարտավան շոր մեկը լավ երկա դրեն, ուզում է բան են դա կամ մեկը ուզում է բարթա այո երեւի երկու մեծ երիտասարդին մենք
շանս ես մեր բարերով կասենք, սա մի մեծ ընդհանուրություն է բոլոր երիտասարդների համար, դրա համար մենք շատ օգտագործում ենք ֆորմատը, եթե ունենք խոհանոց կա, որտեղ երիտասարդը կարող է գալ, հետ ինչ-որ բան բերել տնից, այնտեղ տակացնել, ինչ-որ ասենք պիցա զարգացնել, և վերջին հաշվով ինքը այս հարմարավետ սիրուն պայմաններում ավելի էժան կարող օրինակ իր ծնունդը հասկացնել։ Այսինքն սկսված ինտելեկտուալ ժամանցից մինչև ինքնազարգացման և տարատեսակ հանդիպումներ, երիտասարդը կարող է հասկացնել այս հարցը բանդակման չթվի, ինձ թվում է այդ սա ինչ է, պետք է լավ մասնակցել, որովհետև այն ամենայնիվ սենց այս ոճի կառույց, դեռ Երևանում պարզ է, բայց ասենք օրինակ Ջերմանիայում նոր է, Վանաձորի համար, Պստենցյան նոր է, Մեղրի համար նոր է, կա պետք է մենք հասկանանք, ես ինչա եւ ինչի համար, հա, ես ինչի ասարում եմ։ Այո, դա պետք է խնդրեմ այդ հարցում բան ես կուզենայի ցույց տալ մեկ տարի անց, դեպի որ բացում արեցին Ջևանի իրադարձությունները, սա ուղիղ մեկ տարին է, հիմա Վանաձորի կները հատուկ դրել ենք միջոցառումների անուններով, որ իրանք հստակ միջոցառումներ են և բավականի են ունենալ Վանաձորում, ստեղ չկա առօրյան, միայն միջոցառումներն են, գումարվում այն ամբողջ ամենօրյա գործունեությունը, որը ծառայում, ու ստեղ եթե նայենք ամեն տեսակի շախմատից սկսած, հանդիպումներ, կինոդիպումներ, հայտի մարդկանց հետ հանդիպումներ, առանց փոփ-ափ հանդիպումներ։ Այն կարելի է գալ այդտեղ ոչ էլ շախմատ։ Այո, իհարկե, եւ ունենք տարբեր տեսակի խաղեր, երևերքեր եւ տեխնիկա ամեն տեսակ ժամանակ հասկացնելու համար։ Այստեղ նաեւ լավ այդ կոնցեպտը ինտերակտիվ պարս չէ, պետք է մաքրացեք անկախ փոսը։ Չնայած իհարկե ամենալավ օրինակ դնի, որ 1-2-3 ակտիվ օգտվող ունեք, իրան պատմի իրան ցերթին, այդ ամբողջ բանը կոնցեպտը կտարածվի։ Եվ տարածքը ինտեղ էլ ունենք։ Հա, քանի որ սա որած գործի էր, այսինքն նեղ է, բաժանեցի ձեր փոքր սենյակների էլի փոքր դումերով, երբ օքի կամ ասենք օրինակ այստեղ Պուխյան են կամ այս պատրաստը, որ ավելի մեծ մասշտաբի ենք պատրաստ, առաջ չէինք ասում ինչ համար, որտեղ հենց Իջևանն ու Մեղրին զուգահեռ չէին կարել, բայց հիմա մենք հստակ տեսնում ենք, որ կարող ենք սքեյլ անել, դե մենք մրցույթ ենք անում, չէ, մրցույթը հիմիչարուս կիկին անում, սա այդ գրադարանների բանը, կոնցեպտը ինչ ենք անում, ոնց որ գրադարանների և գրատարակիչների, գրախանութների շուրջը ամեն ոնց որ հետաքրություն կա, ինձ մի երկու հոգի տենց պատահաբար փողոցում տեսելա, մոտեցելա, ասելա, որ հետաքրքրված են, այդ հոյակապ բան կդնել գրադարանները, որ կվերակենդանացնենք և նոր ֆունկցիա կդնենք։ Փորձնական կսկսենք, բայց ինչ վերաբերում է երիտասարդական կենտրոններին, այս տարի երկուսն է միջև տարվա վերջ կբացենք, Ապարանում ու Դիլիջանում։ Հա, իրանք են խոսում։ Չէ, դա դրամաշնորհային մրցույթով ուրիշ կազմակերպություններ էին դիմել։ Այստեղ ավելի կարևոր է, որ մենք տեսնենք, որ ապրում են, եթե մենք տեսնում ենք, որ ավելի Մեղրի ու Դիջևանի ու Վանաձորում այդ արձագանքը և պրոցեսը տեսնում ենք, այդ ինտելեկտուալ ժամանցի, ինտելեկտուալ շփման նոր բանը ձևավորվում, նոր մշակույթը ձևավորվում, ես վերջերս ես մի հանձնարարական մեջ գրել էի, որ մեր ստացել եք այդ թուղթը, թե չեք ստացել, բանի մեր այդ սոցիալիզացիայի ուտելու վրա հիմնված մոդելը մեր մոտ ֆունդամենտալ պրոբլեմա է, որտեղ ասենք մենք շփման հասկայության ամենապոպուլար կամ ամենաընկալելի ձևը ուտելու վրա հիմնված բանն է, ինտերակցիան է, շփումն է, կամ պաշտոնական սենս նիստում արվելի ներկաներ, հիմա ձայնը տրվում է այս ինչին, կամ ուտելու շուրջ, մեզ պետք է ուրիշ բան, պետք է բանի հայրենագիտության շուրջ, ասենք, սպորտի շուրջ, ֆիզկուլտուրայի շուրջ, արվեստի շուրջ, ինտելեկտուալ քննարկումների շուրջ, որովհետև իրականում մեր մոտ սեղանի սեղանը չի ինքը կարող, ինքը ուղղակի գործիք հա, որ մարդիկ շփվեն իրար հետ, երբ որ ուրիշ գործիք տան, ուտելը կդառնա ընդամենը, չնայած այն էլ ջուերն իրա հմայքն ունի, տրամաբանություն ունի, իհարկե, բայց ըստ էության այդ սոցիալիզացիայի հսկայական հատվածը հենված է այդ ուտելու տրամաբանության մեջ,
ինչը չեմ ասում, թե վատը, չնայած կա նաև ինքը եթե մի բանից չափից անսպատակում է վատ, որովհետև ատեղ մենք հետ շղթական գալիս ենք, ուրիշ խնդիրներ ենք բախվում, ընդհուպ առողջապահական, ընդհուպ բանի մարզավիճակի, ընդհուպ ֆիզիկական պատրաստության և այլն և այլն, և դրա համար, ինչ է դրա համար հարց կարածած, չէ՞, պետությունը ես ինչ գործով է զբաղված, ինչի պետք է ինչ-որ գրանտ կա, որ մարդիկ ինչ-որ տեղ անեն, որտեղ բաժակ լվան, նա սուրճ խմեն, չգիտեմ, ամբողջ իմաստը նրա մեջ է, որ մենք ուտում ենք ուտելու վրա, ուտելիքա հենք սոցիալիզացիայի շփման հարթակների զուգահեռ ուրիշ հարթակներ ունենանք, որտեղ մարդիկ ուտելը պարտադիր պայման չունի, գան ուղղակի նույնիսկ խմել է, հա, սուրճ, նույնիսկ սուրճ խմի, կարագամարտ ստեղնոցի 5 ժամ անցկացնի, ոչ ուտի, ոչ խմի, բայց ինչ որ մի հատ նվագի, թողի գնա, դասեր են անում, դիպլոմային, կամ գաստեղ հավաքվի, ասի ժողովուրդ եկեք, մի հատ էս դիմաց սալ ցանկում, կամ գնանք բան անենք, դրանքով շատ կձգվի, կամ չգիտեմ, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Պարոն Փաշյան, մի հատ էլ կարևոր ինստիտուտ ենք ձեզ զարգացնում ռոթերում, մենթորության գաղափարը արդեն բավականին շատ մաչեր ունենք, քանի որ մեծ է ռոթ նետվորքը։ Ինչա դա։ Փորձում ենք նաստավնիկներ, մենթորներ գցել երիտասարդներին, այսինքն շփվում ենք ինչ-որ մարդկանց հետ, կառավարությունի, բիզնեսմեններ և երիտասարդները, որոնք հետաքրքրված են մենթորության շուրջ, փորձում ենք իրանց գցել, գտնել լավագույն մաչը ու երիտասարդ ու բավականին տասնյակ նմանատիպ մաչեր են եղել, երբ որ մենք արդեն տեսնում ենք իրանց հաջողության այդ ճանապարհը պրոֆեսիոնալներին, արդեն ոլորտի պրոֆեսիոնալներին և նույն ոլորտի ձգտող սկսնակներին, այսպես մի տարածք բերելու և հնարավորություն տալու միասին ճանապարհ անցնելու մասին։ Սոցիալ լիֆտ, շատ լիֆտ։ Սրանից ձախ երկու հատ պատմամշակ փոքր, մեկը կոչվում է Մետաքսի քամուր, մեկը 1.5 մետր լայնքով, մյուսը ուղղակի երթևեկության համար նախատեսված կամուրջը։ Դա էլ է պատմամշակության, ինքը ամբողջությամբ տակի հատվածները երկ կողմանի հլուծվել էր, արդեն ավտոները չէին ասում։ Հակառակ կողմի վրա գտնվող կամուրջը, որը որ ես քիչ առաջ նշեցի, ամբողջությամբ հլուծվել էր, մարզպետի աջակցությամբ, ՊԵԿ կոմիտեի նախագահի ուղղությամբ մետաղական մեծ կշիռքը 18 մետր երկարությամբ մեղրի ճանշինի տնօրենի հետ միասին տեղադրել ենք ժամանակավոր այդ բանը, մուտքը ապահովել դեպի վանք քալել կամուրջը, այլ այս մյուս կողմով այլ հիմնանորոգում է, թե նոր կամուրջ է, չէ, սա հիմնանորոգում է, ներքևի հատվածը եղել է, պարոն վարչապետ, իսկ վերևի հատվածը, սալային հատվածը շատ վատ որակով է եղել, հիմա ամբողջությամբ հանդվել այդ սալայի մասը, երկու մետաղական այսինքն շերտով, բետոնալցման աշխատանքով, կապիտալ վերանորոգումա, որի համար շատ շնորհակալ եմ։ Երբ կավարտեք։ Ըստ շինարարի, մինչև դեկտեմբերի, նախատեսված է դեկտեմբերի, բայց շինարարը խոստացել է մինչև սեպտեմբերի 10-15-ը։ Բարդանքներ, պատասխանատվություն։